Պետական հաշվետվողականության անկախ լրատվամիջոցների խոսքի եւ արտահայտվելու ազատության, հավաքների ազատության եւ կոռուպցիայի դեմ պայքարում հետընթաց կա։ Սրանք այն պատճառներն են, ինչի հետևանքով այս տարի Հայաստանը Եվրամիության արևելյան գործընկերության ինդեքսում հետընթաց է գրանցել։ Հայաստանը բավականին քիչ աշխատանք է կատարել, որպեսզի համապատասխանեցնի իր բարեփոխումների օրակարգը Եվրամիության առջև ստանդարտ պարտավորությունների հետ։ Դա է առաջին հերթին արձանագրում ինդեքսը, որտեղ խոսվում է նաև նրա մասին, որ բարեփոխումների ոլորտում լճացում կա, այսինքն կոնկրետ գործնությամբ Հայաստանը չի զբաղվում եւ դա բերել է նման ցուցանիշների։ Թեև ինդեքսում Հայաստանի կատարողականը բավականին բարձր է, սակայն արդյունքները ցույց են տալիս բարեփոխումների հապաղում, օրենքների միջև անհամապատասխանություններ։ Հետևաբար Եվրամիության հետ մերձեցման դանդաղում նշվում է զեկույցում։ Որիս Նավասարդյանի դիտարկմամբ Հայաստանը սահմանափակվել է միայն բարձր հարթակներում հայտարարություններ անելով։ Միայն արվում էին քաղաքական հայտարարություններ, որ Հայաստանը մերձենում է Արևմուտքի եւ մասնավորապես Եվրամիության հետ, որ պատրաստ է ցանկացած մակարդակի հարաբերությունների Եվրամիության հետ, որին պատրաստ կլինի Եվրամիությունը, բայց դրանք լոկ, ինչպես ես նշեցի, աբստրակտ հայտարարություններ են, որոնց հետևում չկա կոնկրետ աշխատանք։ Եվ միայն քաղաքական հայտարարություններով հնարավոր չի հասնել Եվրամիության հետ ավելի խորը հարաբերությունների, քան մենք ունենք։ Նախկին լրագրող վարչապետը մամուլի եւ խոսքի ազատության ու անկախության թեմայով բազմաթիվ հայտարարություններ է արել։ Վարչապետը պարբերաբար պարզեցել է, որ իր օրոք մամուլն ամենաանկախն է։ Ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ երրորդ հանրապետության պատմության մեջ մամուլը երբեք ավելի ազատ չի եղել, քան այսօր։ Ուզում եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում համացանցը ազատ է, Realizing the importance of freedom of speech and free expression, our government provides all the mechanisms for developing free press as an essential part of true democracy. Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը հակադարձում է Փաշինյանի մատնանշած ազատությունը Հայաստանում իսկապես եղել է, սակայն միայն 2018-ից 2019 թվականներին, ըստ նրա այսօր իրավիճակի վատթարացում ունենք։ Գլխավոր պատճառն այն է, որ Հայաստանում պահպանվում է ԶԼՄ-ների շատ խիստ պարակտվածությունը եւ բևեռվածությունը, եւ բոլոր միջազգային կազմակերպությունների Եզեկույցներում դա կարպիր գծով եսպես գնում է և ընգծվում է, իսկ այդպիսի բևեռվածության պայմաններում իհարկե տուժում է խոսքի ազատությունը։ Նախորդ տարի օրենսդրական մի շարք նախաձեռնությունների միջոցով իշխանությունը փորձարեց սահմանափակել տեղեկությունների հասանելիությունը, որոնցից գլխավորը թերևս ռազմական դրության ժամանակ խիստ սահմանափակում դնելն էր։ Այս նախագիծը թեև չընդունվեց, սակայն այն միակը չէր։ Նաև պետական գաղտնիքի մասին օրենքը երբ ընդունվեց, այդ փաթեթում կար նաև փոփոխություն, այլ ճիշտ լրացում տեղեկատվության ազատության մասին օրենքում, այնտեղ ասվում է, որ տեղեկատվության հարցումը կարող է մերժվել, եթե այդ հարցումը նախատեսում է ստանալ այնպիսի տեղեկություն, որը որ սահմանափակ ծառայողական ուրեմն բնույթ է կրում, և բնական է, որ այդպիսի ձևակերպման տակ ինչ փաստաթուղթ ասես կարող է մտնել։ Այնինչ հեղափոխական շարժման վարչապետի պաշտոնում ընտրված Փաշինյանը դեռևս այդ օրերին մշտապես ասում էր, որ բաց է ժողովրդի առաջ։ Հեղափոխական այս հրապարակը, հեղափոխական հանրապետության հրապարակը հրճակվում է որպես ժողովրդական իշխանության բարձրագույն մարմին։ Սա նշանակում է, որ կառավարությունը, ինչպես ձևավորվել է այս հրապարակում, կառավարությունը սրանից հետո հաշվետու է այս հրապարակին, և սրանից հետո կառավարությունը ենթարկվում է այս հրապարակին։
Ժամանակի ընթացքում Փաշինյանը կարծես թե մոռացավ իր խոստումների մասին։ Զեկույցում նշվում է, որ Հայաստանի ցածր միավորը կապված է ժողովրդավարության և լավ կառավարման ոլորտում ձախողման հետ, հատկապես պետական հաշվետվողականության հետ։ Ժողովրդավարական հարթակ հիմնադրամի տնօրեն Գարեգին Միսկարյանը շեշտում է, այսօր շատ հարցերին անհաղորդ է հանրությունը։ Դժվար է ասել, թե հասարակությունը կոնկրետ ինչքանով է մասնակցում այդ որոշումների կայացմանը առհասարակ, ինչքանով է կարողանում ազդել այդ որոշումների կայացմանը, ինստիտուտները որքանով են ինքնուրույն, այդ ինստիտուտների կայացրած որոշումները որքանով են հիմնավորված և որքանով են սուբյեկտիվ, ուղղակի ինչ-որ մի անձի պատկերացումներից ելնելով, հա, ինչքանով են դրանք համապատասխանում մեր պետական ռազմավարության պետական շահին, այսինքն բազմաթիվ հարցեր կա, որոնք մենք որպես հասարակություն անհաղորդ ենք, հա։ Փաշինյանը ռեֆորմատոր չէ, արձանագրում է Միսկարյանը, հավելելով համակարգի անգործությունն է հանգեցրել այսպես կոչված նախկին ռեժիմի վերադարձին։ Ոչ թե Փաշինյանն է ցանկանում վերադարձնել նախկին համակարգը իմ կարծիքով, այլ զուտ համակարգը անգործունակության է մատնված և ինչ որ կեր պետք է իրան դրսևորի և այդ դրսևորվելու ձևը իր իմացած, հա, համակարգում տեղ գտած մարդկանց պատկերացումներով է նա ինչին իրենք սովոր են եղել ու դրա համար ինքը հետ է գնում, այսինքն երբ որ չկա ալտերնատիվ առաջարկվող առաջի դեմքից կամ առհասարակ ղեկավարներից, ինքը համակարգը գնալու է իր տրամաբանական ելակետին, էլի։ Ուշագրավ է, որ ըստ Եվրամիության արևելյան գործընկերության ինդեքսի արձանագրված հետընթացը փոխհատուցվել է դատական ոլորտի անկախության բարելավմամբ։ Այս մասով, սակայն, հայաստանյան քաղհասարակության և իրավապաշտպանների դիրքորոշումը տարբերվում է զեկույցի հեղինակների կարծիքից։